սիրելի սփյուռք, հայրենիք եւ լիպանան ողջույն բոլորիդ։ Այսօրվա եթերը կսկսենք շատ քեղեցիկ եւ հուշեր արտընծնող երգով, հա՞։ Համո Սահյանի քեղեցիկ բարերով երաժշտություն Քեղունի Չթրջյանի եւ հայրենի մեր առասպել երգիչ Ռուբեն Մաթեոսյանի կատարմամբ կսկսենք Եկավ նոր տարին երգը։ Այս երևնու անուշ բույրով, հասարու մի հրապույրով, եկավ նոր տարի, եկավ նոր տարի, հասարու մի հրաբույրով եկավ նոր տարի, եկավ խաղաղ անվրդով երազներով իր հոգետով, ջերմակ իր հեքիաթով պարվեց աշխարին։ Եկավ նոր տարի, այս երևնու եկավ նոր տարի, եկավ խաղաղ եւ անվրդով, երազներով իր հոգեթով, ջերմակ ջերմակ իր հեքիաթով պարվեց աշխարի։ Եկավ նոր տարի, եկավ նոր տարի, այս ծմերվա պատամ քույրով, եկավ նոր տարի, եկավ նոր տարի, եկավ նոր տարի, այս երևու անուշ բույրով, եկավ նոր տարի։ Եկավ նոր տարի, այս նոր տարվա ծմերթով, հին տարուցելություն առնիփով, եւ տարածի արծաթաշով թևերն ասապան։ Եկավ նոր տարին, եկավ նոր տարին, այս ծմերվա պահպան քույրով, եկավ նոր տարի, եկավ նոր տարին, եկավ նոր տարին, այս երևու անուշ բույրով, եկավ նոր տարի, թող տարածի թևերը վերջ, որ սերմերը մայր հողի մեջ, մեր պայպայած բույսերն անշեջ, ապահով մնան։ Եկավ նոր տարին, եկավ նոր տարին, այս ծմերվա պահան բույրով, եկավ նոր տարի, եկավ նոր տարի, եկավ նոր տարի, այս երևու անուշ բույրով, եկավ նոր տարի, եկավ նոր տարի, այս երևու անուշ բույրով, եկավ նոր տարի։ Ամանորը ավանդություն է նաև ընդունի մեր հարազատներ եւ իրար հետ գիսենք մեր ուրախությունը եւ այսպես մեր հյուրն այսօր հայրենիք են երգիչ Դավիթ Հակոբյանը։ Ողջույն Դավիթ։ Ողջույն Կարմեն ջան, շնորհակալ եմ քեզ եւ Վանաձայն ռադիոկայանի ողջ անձնակազմին ինձ այսօր հրավիրելու համար։ Ասեմ, որ շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ եւ հպարտ եմ, որ ներկայանալու եմ թե Բեյրութի եւ թե աշխարհասփյուռ հայության առջեւ։ Եվ ուզում եմ առիթից օգտվեմ եւ շնորհավորեմ մեր աշխարհասփյուռ հայության ամանորը եւ Սուրբ Ծնունդը, մաղթելով ամենայն բարիք եւ հաջողություն բոլորին։ Դավիթ ջան, այսօրվա մեր ապրած օրը վաղվա հուշը գտառնա։ Ուրեմն միշտ փորձենք ուրախ ապրել, որպեսզի լավ հուշեր կարողանանք ունենալ մեր մտքերուն մեջ։ Արդյոք այդպես էր ցեզի համար Լիբանանը։ Կպատմես, ինչպիսի հուշեր ապրեցար, որ բահներ քեզի համար առավելապար հուզիչ։ Ասեմ, որ Կարմեն ջան, եղել եմ աշխարհի բազմաթիվ գաղթօջախներում, բայց Լիբանանում, Բեյրութում առաջի անգամն է եւ շատ հետաքրքիր էր լինել, այսպես ասած, մայր գաղթօջախում։ Տպավորությունս, նախ ասեմ, երկիրը շատ սիրեցի, շատ գեղեցիկ վայրեր այցելեցինք,
Եվ որ առանձնակի ուզում եմ շեշտել, որ բազմաթիվ հանդիպումներ ունեցա արդեն հայ համայնքում. Մեծ հպարտությամբ պետք է ասեմ, որ վեհարանում արդեն մեր մեծիտան Կիլիկիո կաթողիկոսի առջև երգեցի մեր հայրենասիրական երգը ճիշտ Անտիլիասի վեհարանում. Եվ երգն էլ հիշենք մեր ունգնտիներուն Տիդոներուն, Կուսան Հայգազունի Հրով լինի. Հրով լինի երգներ. Այո։ Վստահ եմ, որ դու ծանոթ ես այս հաղորդման, որ մենք այս հաղորդման ճամփով կմեծարենք արվեստի մեր նվիրյալները, հեղինակներ, աշուղներ, վեր բահելով մեր հին արժեքները ու միաժամանակ հնչեցնել նոր երգեր։ Գիտենք, վերջերս հրապարակեցիր քու նոր տեսահոլովակը, հայոց սպանակ, հեղինակ Արթուր Երիցյան։ Նման երգ նվիրված հայոց սպանակին պատասխանատու աշխատանք էր, վստահ եմ, հատկապես մեր երգի այս իրավիճակին։ Ինչ էին քու ապրումներդ, քու և ընդհանրապես քեզի հետ աշխատողներուն։ Ասեմ, Կարմեն ջան, ուրեմն հատուկ նվիրել ենք մեր հայոց սպանակին, մեր հզոր բանակին և մեր սահմանում կանգնած արծիվ տղերքին, ու նպատակը այն էր, որ մենք չենք ընկճվում, մեր բանակը միշտ եղել է հաղթական, միշտ եղել է զորավոր, և երգը հենց ուղված է դրան, որ հայոց բանակը դեռ պիտի շողա ու հաղթանակները դեռ առջևում են։ Ճիշտ է, նկարահանումները շատ գեղեցիկ վայրում անցկացրեցինք և շատ մեծ ապրումներ ունեցանք, բայց կարծում եմ ուղերձը տեղ հասավ համայն հայության, որ և մեր հզոր բանակին, որ դեռ ամեն ինչ առջևում է, դեռ հաղթանակներ են լինելու ու ամեն ինչ շատ լավ է լինելու։ Այո, լսենք Նաթալի երգը այս պահուն։ Կարող ենք նաև անշուշտ հիշել անուններ այն մարդկանց, որ աշխատակցած են այս տեսահոլովակի կամ երգի մեջ։ Այո, մեծ խումբ աշխատեց, իհարկե, արդեն նշեցիր, Կարմեն ջան, որ հեղինակը Արթուրն է Երիցյան, եւս մեկ երգ ունեմ, որ հեղինակել է ինքը։ Նկարահանումները արդեն նշեցի, որ տեղի ունեցան մեր գեղատեսիլ, այսպես ասում են, մարմաշենի վանքի տարածքում, ռեժիսորն է Թեմուր Հովանիսյանը, և մասնակցություն ունեցավ նաև Նարեկ Պարի անսամբլը, և նպատակը այն էր, որ հենց տեսահոլովակում, որ իմ կերպարով և պարախմբի տղաների կերպարով ցույց տանք և մատնանշենք հայոց բանակը, միահամուռ, միակամ և այդ հզոր ուժը։ Ինձ դվիր, թե այդ տարազները, որ հադուկ պատրաստված էին, քու տարազդ նաև, որ այդ թեմայով։ Այո, իհարկե, արդեն միշտ, երբ որ տեսահոլովակ ենք նկարահանում, մանրակրկից հետևում ենք, որ լինի միայն հայկական, միայն հայեցի և շատ գեղեցիկ, իհարկե։ Լավ, երկուսս էլ լրենք, որպեսի երգը կարողանանք ունենալ։ Շատ լավ, շատ լավ, Chili.
սիրելիներ, մենք անցայն գզրուցեինք Դավիթ Հակոբյանին հետ եւ շատ հետաքրքրական արդահայտություն ունեցավ, երբ ասավ, «Պիտի երկը նախթուն ապրիս, որբեսի կարողանաս նաեւ ապրեցնել թիմացինիդ մեջ, այդ ասենք ապրումները ստեղծել իր մեջ»։ Սիրելի Դավիթ, այսօր դու ունես հադուկ երկելա ոչ, արդյոք ինչն է պատճառը, ինչ եղած է քու մեջ արտընծուցած է սերը ասկակրական երկերու հանդեպ, գաբ արմատներու, ծնողներու ուղղություն կամ լոգ սեր։ Շատ մեծ սիրով միշտ պատասխանում եմ այս հարցին, Արմեն ջան, ասեմ, որ այս երկը փոխանցվել է իմ մեջ արմատներով եկել է արդեն, ու ես միշտ մատնանշում եմ, որ ազգային հայրենասիրական եւ ընդհանրապես ազգային երգը պետք է արյանդ մեջ լինի, այսպիսի խոսք ունեմ, եւ ասեմ, որ ծնողներս մշեցիներ են, արմատներով մենք մշեցիներ ենք, եւ ի սկզբանե իմ արյունի մեջ արդեն եղել է այս երգը, այս արվեստը, բարը նաեւ տարոն աշխարհի մեր երգերն ու բարերը, եւ ասեմ, որ նաեւ երգը եւ երգարվեստը ինձ փոխանցվել է հայրիկիցս, այսինքն հայրիկս Վաղամերիկ, բայց շատ ճանաչված գեղանկարիչ Ռաֆիկ Հակոբյանն է, եւ իր նկարների միջոցով նաեւ այդ ազգասիրությունը, հայրենասիրությունը, այո, փոխանցվել է, եւ նաեւ ասեմ, որ միշտ հպարտությամբ եմ ասում, որ ես եղել եմ Արևմտյան Հայաստանում, եղել եմ մեր Սասունում, Մուշում, Ղարսում, Անիում, Վանում, ամենտեղ, եւ նաեւ եղել եմ իմ պապական գյուղում, Կոպ գյուղում, մեր Բուլանուխի, եւ շատ մեծ տպավորություններով եւ շատ մեծ զգացումներով վերադարձել եմ։ Պարզ է արդեն, իսկ հալով այս հարցումից, այսինքն եւ Հայաստանի մեջ մեկը իր երաշտական գրթությունը պիտի ստանա, նաեւ պիտի խոսենք քու ճանապարհից, երաշտական գրթության ճանապարհից մասին, բայց որպես սկիզբ ենթադրենք, եթե մեկը պիտի ուզե աշուղական երգերու մեկնաբան դառնալ, գիտենք, որ Ջիվանու անվան աշուղական դպրոցը կհետևի, իսկ քու բարակայիդ այս ասկակրական երգի համար ուրգե սկսած ես եւ ինչպես շարունակած ես հասնելու հոս։ Շատ լավ, Կարմեն ջան, նախ ասեմ, որ երգել սկսել եմ դեռ շատ մանկուց, դեռ շատ փոքրիկ էի, ու երբ որ մայրս նկատեց, բազմիցս նշել եմ էլի, որ մայրս նկատեց իհարկե հայրիկիս հետ միասին, որ իմ մեջ կա այդ ջիղը երգելու, այդ շնորհը, եւ որոշեցին, որ պետք է անպայման հաճախեմ ինչ որտեղ, որտեղ կրթություն կստանամ, եւ բախտի բերմամբ, թե ինչպես ստացվեց, մայրս որոշեց, որ ես պետք է գնամ Նորքի հայորդած տուն Երևանի մեջ, եւ առաջին քայլերը սկսել եմ Նորքի հայորդած տան Հայկազունկ ազգագրական երգի պարի համույթում, այո, ի դեպ ղեկավարն է Գայանե Գրիգորյանը, իմ առաջին, այսպես ասած, հիմքը դնող ազգային երգի, այո, ի դեպ ողջունում եմ իրեն, եւ այնուհետեւ 10 տարի երգել եմ, ի դեպ առաջին համերգները Կանադայում ունեցել ենք հենց Հայկազունքի հետ, որից հետո ուսանել եմ Երևանի Հայկանուշ Դանելյանի անվան արվեստի դպրոցում, այնուհետեւ ինչ բանո մասնակցություն դինչ եղավ այդ ժամանակ, քանի որ հայորդած տան արդեն երկի պարի անսամբլում էի, որոշեցի, որ պետք է գործիքի էլ տիրապետեմ եւ գիտարի բաժինը ավարտեցի, բայց դրանից հետո արդեն սովորեցի Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան պետական քոլեջում ժողովրդական երկի բաժնում արդեն, իսկ այնուհետև սովորել եմ Երևանի պետական մանկավարժական համալսարանի երաժշտական կրթության ֆակուլտետում, որը որ ավարտել եմ մագիստրոսական կոչումով, պրոֆեսոր Հենրիկ Սիմոնյանի դասարանում եմ սովորել, եւ ասեմ, որ համատեղ եղել եմ նաեւ մարաթուկ ազգագրական երգի պարի համույթի մենակատար, իրենց հետ էլ համերգներ ենք ունեցել տարբեր գաղթօջախներում, բայց շարունակեմ, հա, իմ այդ ճանապարհը, դրանից հետո արդեն այդ ամենից հետո որոշեցի, որ պետք է ունենամ արդեն անհատական գործունեություն, եւ արդեն 10 տարի է ելույթ եմ ունենում աշխարի գրեթե բոլոր մեր հայ գաղթօջախներում, եղել եմ բազմիցս եվրոպական երկրներում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Բելգիայում,
Ավստրիայում եմ եղել համերգներով, Աբու Դաբիում, Շարժայում, վերջերս եղավ իմ երկու մեծ համերգները Եգիպտոսում, Կահիրեում եւ ինչպես նաեւ Պարսկաստանում, Իսֆահան քաղաքում, որ շատ նորից շատ հաճելի էր ինձ համար, նոր բացահայտում էր, որ այնտեղ էլ ունենք շատ գեղեցիկ համայնք։ Եվ պետք է նաեւ համերգով ներգալաս Լիբանանալ, որովհետեւ Լիբանանի անունն էլ ավերնա այսքանանում։ Այո, մեծ հուսով եմ, որ մեծ մենահամերգով արդեն ելույթ կունենամ եւ ավելի մոտ եւ ես կճանաչեմ եւ իրենք կճանաչեն արդեն երգիչ Դավիթ Հակոբյանին եւ Դավիթ Հակոբյանի ոգին նաեւ ասենք։ Այո, այո, եւ ես հպարտ կլինեմ իրենց փոխանցեմ այդ հայրենանվեր, այդ հայրենաշունչ ոգին։ Հուսով եմ, Նատալի, կարելի է արդյոք երգը եւս ունգնտրել։ Հեղեցիկ երգ, առնեմ յարիս, տանեմ մուշ, արդյոք դարիր երդ մուշ կամ… Դեռ չեմ հասցրել, բայց վստահ պիտի տանեմ, որովհետև ամեն մի հայ աղջիկ պետք է մուշը տեսնի արդեն։ Այո, Դավիթ, ես գտեսնեմ արդեն, որ սեղանից վրա թրված է քու ցայնասկավարակը CD-ն։ Հակառակ որ ներկայիս այլևս CD-ներ չենք հրապարակեր, բայց դուն այս մեկը գենտատրեմ այլ բացկամով մնե, որ պիտի ուզես հանցնել։ Այո, այո, Կարմեն ջան, արդեն շատ վաղուց որպես վաճառք կամ որպես այդպիսի գործունեություն չենք ծավալում, որ CD-ները վաճառվի, բայց ես իմ երկերի, այսպես ասեմ, ինձ համար ամենաթանկ նվերը, երբ որ մարդուն կնվիրեմ, այդ իմ երկերն են,
Եվ արդեն իրեն ուղակի նվիրում եմ այն մարդկանց, որ այսինքն ինձ համար արժեքավոր եւ լավ եւ գիտես, որ իրենք արժեվոր են։ Այո, արժեվորում են իմ արվեստը եւ որպես այցեքարտ է, այսինքն եւ ես մեծ սիրով ուզում եմ նվիրել այն քեզ, Կարմեն ջան։ Շատ շնորհակալ եմ։ Հուսով եմ կվայելես արդեն երգերը։ Իհարկե։ Եվ գիտես, իմ հարցիս արդեն ցեվով մբադասխանած բիդի լաստուն այստեղ, որ դե բիդի հարցնեի քեզի, որ այլևս ամեն ինչ համացանցի դարբերագով եղավ, գիտենք բոլորս էլ, այդ մեկը արդյոք քեզի օգնեց կամ խանգարեց, կամ արդեն դու ներգայացած ես այսօր քու ցայնասկավարագդ այդ դարբերագով, որ գրնան նաև միանալ և հասնիլ ուր այս QR կոդն է, որով այո, մարդիկ կարող են ուղակի վրան պահել և տեսնել YouTube-ում իմ երկերը եւ իմ տեսահոլովակները։ Իդեպ ասեմ, Կարմեն ջան, երևի ես վերջին այսպես մոհիկան ենք ասում, մենք երկիչն էի, որ վերջ, որ բավականին վաճառվեց իմ համերներից հետո, այսինքն մարդիկ որպես հուշ, նույնիսկ երբ որ արդեն վերացել էր, այսինքն CD-ներով շատ չէին, այո, վերացել էր, բայց գրեթե բոլոր համերների վերջում բոլորը ուզում են որպես հուշ, այսինքն համերգից, այո, ունենան, եւ ինձ բնավ չխանգարեց, այսինքն որ կա արդեն YouTube-ում կարող են բանալը, երբ որ մարդուն նվիրում ես արդեն այսպես կամ իր հետ հուշ է տանում, ադնոր հուշը, նաեւ որ նա դրած, օրինակ եթե դեղատրի ինչ որ տեղ, իհարկե պիտի հաջող հիշե եւ քեզի եւ այդ օրը եւ այդ ամեն ինչը, իհարկե, եւ դու չես կարող իրեն ասել մեկ հատ մտիր YouTube-ում ինձ նայիր, մի բան չէ, այսինքն շատ ավելի գեղեցիկ է, ներկայանալի է այսպես, եւ մեծ սիրով նվիրում եմ քեզ։ Ուրեմն շատ շնորհակալ եմ, շատ սկացված եմ, ուրեմն եւ նաեւ պետք է ասել, որ քեզի համար համացանցային դարբերակը չի խանգարել շատ, կամ համացային ես ընդառվես, ըստ երևույթին ոչ, մարդկային կապը քեզի համար ավելի դագավին չեր մետ, հարազատ է։ Իհարկե, մարդկային կապը շատ հարազատ է, բայց նաեւ այս նորագույն ժամանակներում, այսինքն պետք է որ լինի համացանցում, այսինքն շատ մարդիկ կան, որ չեն կարողանում ներկա գտնվել օրինակ համերգին եւ կենթանի լսեն, այսինքն ձայնը, շատ լավ է որ գոնե հնարավորություն կա մտնելու եւ ծանոթանալու քո արվեստին։ Շատ կարևորում եմ նաև համացանցը։ Անշուշտ, բայց իրականության մեջ ինչպես որ այսօրը սիրինցի, նույնիսկ թուն գնախնդրես միակ ցայնային դարբերակը երկելու, առանց կորձիկներու, այո, կենթանի ձայնը շատ կատարումը, եթե այդքան գփնդրես, այսինքն ուր մնաց որ այդ համացանցի տարբերակները, որ սրբակրված, ճշտված ցայները գոգված ստուդիոներում շատ հիմա կան, այո, երգիչներ, որ այդպես են անում։ Ես ուզում եմ շեշտել, Կարմեն ջան, որ իմ բոլոր համերգները անցնում են միայն կենթանի կատարմամբ, այսինքն եթե նույնիսկ playback-երով եմ հանդես գալիս, այսինքն նվագախում չկա, ներկա չէ, այո, ես երգում եմ միմիայն կենթանի ձայնով, որպեսի հանդիսատեսը վայելի իսկական, եւ իմ զգացողությունը ես միայն այդպես կարող եմ փոխանցել։ Անշուշտ, անշուշտ, ի վերջո մարդկային են նաեւ այդ փոքր սայթակումները, այդ սխալները, այդ ուղղակի ապրումները է, որ այո, այո, մենք պետք է անոնքալ միաժամանակ նիտ մեկ ու գես ժամ է, եթե համերգը դուն առանց թաթարի կարող ես ու գես ժամ համերգը ինչ ոգի կա, եւ ինձ միշտ արձագանքում է հանդիսատեսը, նույնիսկ այն հանդիսատեսը եղել են, գիտես, այսպիսի դեպքեր, որ օրինակ նույն Սփյուռքում ասել եմ, ճիշտ ասած, մեր մոտ մի քիչ այսպես սիրում են նստել, լսել, հնարավոր է որ չպարեն, բան ասել եմ, շատ լավ, ու բայց համերգի ընթացքում երրորդ երգից արդեն բոլորը բարձրացել են ու ձերձերի են անկախ իրենց կամքից, եւ մեր հայ պարն են, գեղեցիկ պարն են բռնել եւ ուրախացել են։ Այո։ Լավ, լսենք երգը եւս Նատալի։ Եվ հավանաբար արդեն ամեն բան կրեթե զրուցեցինք։ Միա հարցումս։ Վիդեոս եմ ունիս քու
անցնական ստեղծագործական երկերը կամ գպավարարվիս այդ երկերուն, մեծ երկերուն աբրումները փոխանցելով երկելով։ Հա, չէ, չունեմ, ես ինքս չեմ գրում, բայց մեծ բավականություն եմ ստանում այդ երկերը փոխանցել մեր հայությանը եւ շատ կարեւորում եմ։ Հենց իմ առաքելությունը այդ է, որ հայոց հայրենասիրական մաքրամաքուր երկը փոխանցեմ մեր հայությանը։ Շատ լավ, անցանիկ Բեյրութ քալըտ եղավ լոկ այցելություն, դժբախտաբար։ Ձանոթացար մեզի քաղուտիս, այցելեցիր բազմաթիվ վայրեր, որոնց մեջ անշուշտ հյուրը դառնալով ունգնդրության վայելքը հաղորդման։ Վստահ եմ ունիս ցանկություն երազան Քարաչիկայի մասին, որ գուզես այս պահուն գիսել մեզի հետ, երազանքներ, նաև մախտանքներ մեր ասկին, մեր հայրենիքին, որպեսի նաև շուտով փակենք դժբախտաբար այս հաղորդումը, որ ունեցանք։ Ինչ են ցանկությունները։ Ցանկությունները անսահման են, շատ մեծ են, Կարմեն ջան, եւ երազանքս էլ արդեն հիմա այս պահին երևի ամեն մի հայի երազանքն է, որ լինի խաղաղություն եւ հայոց սահմանները լինեն անսասան, եւ մեր երկրին, մեր եւ աշխարհասփյուռ հայությունը արդեն հանգիստ ապրի։ Այս ամենամեծ երազանքս, իսկ մնացածը արդեն ամեն ինչ լավ կլինի, երբ որ կլինի արդեն խաղաղություն եւ հանգիստ կլինենք, եւ անպայման ունենալու եմ նոր երգեր, իհարկե նոր հայրենասիրական երգեր եւ տեսահոլովակներ, եւ իհարկե ունենալու եմ բազմաթիվ համերներ, թե Սփյուռքում, թե Հայաստանի բոլոր շրջաններում։ Մենք էլ կմաղթենք, որ բոլորիս երազանքները իրականանան, մեր ազգի երազանքը, եւ այժմ այս պահուն պիտի ունգնդրենք երգ, որ մեզի համար բավական հուզող է, այլ խոսքեր չունինք ասելու, մաղթում եմ մայր ծնողի պես ես նայում Արարատիցը, Հայաստանի հողին մերնեմ սրտիս խովքիցը, Հայաստանի հողին մերնեմ սրտիս խովքիցը, բաժակները ևս ինչ շնորհակալությունը հայտնել հայրենի երգիչ Դավիթ Հակոբյանին, ինչ շնորհակալությունը հայտնել մեր այս հաղորդման խմբագի անդամներուն Նատալիին եւ Գևորգին, հաղորդման հեղինակ ես Կարմեն Աջեմյան, հանդիպինք Հարաճիգայի երեքշաբթի օր, բարով մնացեք։ Բաժակները ծեք համեք
հայկ բժշկյանցի Անդրանիկի սերո փաշի Գևորգ Չաուշին